Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, դե արդեն ասել ենք, որ Միջերկրական ծովի շրջաններից Հայաստանին մոտենում է հերթական ցիկլոնը։ Այսպիսով, մարտի 13-ի լույս 14-ի գիշերը և առավոտյան առանձին շրջաններում, մարտի 15-ից 16 ընկած ժամանակահատվածում գրեթե հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Լեռնային գոտիներում կտեղա ձյուն, հովտային և նախալեռնային գոտիներում ձնախառն անձրև և անձրև։ Մարտի 15-ից 16 ընկած ժամանակահատվածում Շիրակում, Լոռիում, Տավուշի բարձրադիր գոտիներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի, Սյունիքի լեռնային շրջաններում, Գեղարքունիքում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում ձյան տեղումները կլինեն զգալի, ուղեկցվելով բքով և ցածր հորիզոնական տեսանելիությամբ, այնպես որ մարտի 15-ից 16 ընկած ժամանակահատվածում վարորդներին կոչ ենք անում նշված հատվածներ երթևեկել միայն ձմեռային անվադողերով և ցուցաբերել զգոնություն։ Օդի ջերմաստիճանը մարտի 14-ից 16 ընկած ժամանակահատվածում գիշերային ժամերին հանրապետության ողջ տարածքում աստիճանաբար կբարձրանա 7-ից 10 աստիճանով։